Surp Kiprianos, mēs hišēsnumē. Vormen petke maštāpes hišenk vor šotot es neluen kalsun jev perkutsuna aitkan heš čem. Bais men petke maštāpes vorste matācenk mahvam pahimāsīn vor čibāsvum mēs. Aspas takune paumdā jev dramet šat mēs hurūrtkā. Եվ ինքը ասում է ամեն վարկյան պատրաստ եղեք գալու եմ գողի նման։ Ահա Սուրբ Կիպրանոսը ասում է, նա որ չի մտածում իր մահվան մասին պատրաստ լինելու, հաշվետվություն տալու իր արած գործերի համար, նա պարզապես անմիտ է, որովհետև մարդը նման է կախաղանի պարանը վզին այս դատապարտյալին, որ ամեն վարկյան պետք է կախվի վզից։ Այսինքն թե մարդու ճիշտ իրավիճակը դա է։ Եվ եթե սիրելիներս մենք այդպես մտածենք, մանավանդ հիշենք, որ մեղ գործելով մենք սարսափելի վիրավորում ենք Աստծուն, ինչպես ձեր զավակը, եթե ձեր դեմ մեղք է գործում, դուք վիրավորվում եք։ Ահա մանավանդ հասկանալով, որ դու մահը ինչ-որ մի տեղ դռների հետևում չէ, ամեն վարկյան կարող է քեզ մոտենալ, դու ավելի պատասխանատու ես զգում քո խոսքերի համար, քո գործերի համար։ Եվ սրբերը ասում են, փրկության ճանապարհը նման է սառույցի վրա քայլելուն։ Թող ոչ մեկը չասի, ես հաստատուն եմ կանգնած, ինչպես ասում է Պողոս Առաքյալը, որտեղ ամեն վարկյան մենք կարող ենք սայթաքել։ Միայն Աստծո ողորմությամբ է, հիշեք, որ մենք փրկվում ենք ինքներս մեր զորությամբ, որ մեր ոչ մեր հավատքի, ոչ մեր գործերի, ոչ մեր իբր թե առաքինությունների շնորհիվ մենք չենք կարող փրկվել, բացի թե Աստված տա մեզ հատուկ շնորհ դրա համար։ Դրա համար ասում ենք, որ ամենամեծ առաքինությունը մարդու դա հավատքը, հույսն է եւ սերն է եւ Աստծուն չվիրավորելն է եւ Աստծո հավատքով ապրելն է, վստահելով նրան։ Ահա այսօր ես վերանայեցի սրբերի ուսուցումը եւ մեկ անգամ էլ հասկացա, որ փրկությունը այդքան հեշտ չէ, որ մարդը մենք ամեն վարկյան, եթե ոչ մահացու մեղքեր գողության, շնության մեջ ենք, բայց մշտապես մենք մեղանչումների մեջ ենք։ Եվ հիշեցի Սրբուհի Բեռնադետային, ու մարդև կանգնեց Աստվածամայրը, և նա ասում էր, ես վախենում էի շնչել, որև ես զգում էի, որ իմ շունչը այնքան կեղտոտ է, ինչպես թե մրոտ է, որ իմ շնչով ես կարող էի ապականել Աստվածամոր մաքրությունը։ Ինչ հրաշալի ասված է, ես լրիվ պատկերացնում եմ։ Ասենք մեր ամեն մի շնչի հետ, եթե մենք ասում ենք Հիսուս, դա է, որ մեզ փրկելու է։ Եվ իհարկե սրբերը մեզ սովորեցնում են նաև չարիքի արմատը, որն է փողասիրությունը։ Կար այս իսպանացի մի հրաշալի Սուրբ Անտոնիո Պադուայ Անտոնին, որ մեծ միստիկ էր, մեր Գրիգոր Նարեկացու նման նա էլ արժանացավ փոքրիկ Հիսուսին, Աստվածամայրը մի քանի րոպեով նրա ձեռքերի մեջ դրեց փոքրիկ Հիսուս Քրիստոսին։ Եվ շատ հայտնի ֆրանցիսկյան սուրբ է։ Եվ ահա նա իր քարոզչության ընթացքում մարդկանց բացատրում էր, որ իսկապես տիրոջ ասածը բացարձակապես ճիշտ է, որ մարդու սիրտը այնտեղ է, որտեղ նրա հարստությունն է։ Եթե Աստված է քո հարստությունը, քո սիրտը նրա մեջ է և կատարում ես նրա կամքը, բայց եթե փողն է քո հարստությունը,
ահա քո սիրտը մնում է այդ փողի մեջ, եւ ահա պատահեց այնպես, որ այդ քաղաքում ամենամեծահարուստ մարդը մահացավ, եւ նա ուներ տարբեր տեղերում այս բուսկուշ տեմարանները։ Սրբուհի Անտոնի Պադուան ասաց, երբ որ նա դիակը բերում էին, սառած դիակը, ասաց, որ Քրիստոսի ասածը բացարձակ ճշմարտություն է, որ այնտեղ, որտեղ քո գանձն է, այնտեղ է քո սիրտը։ Եվ ահա նրա խորհրդով այս մռելին տանում դնում էին իր գանձրանի այս գանձերի մոտ, եւ երբ որ այնտեղ էր դրվում դիակը, եւ նա մոտ էր իր ոսկիներին, կամաց-կամաց նա տականում էր, բոլորը ապշում էին այս հրաշքի վրա, որը մեռած մարդը անգամ այն աշխարից սրտով կապված էր գանձերի հետ, մեղակ է ստեր Աստված հեռու տանի, որովհետև ապականելի գանձը եւ քո կապվածությունը այդ ապականելի գանձին նշան է, որ քո տեղը հավերժական դժողքն է։ Ահա սիրելիներս, կարդում ենք սրբերի խրատները եւ պարզապես ապշում, որքան իմաստություն կա այս ամեն ինչի մեջ, եւ ինչն է մեզ խանգարում, որ մենք կատարենք Աստծո կամքը։ Իսկ ինչ է այդ կամքը։ Կամքը դա ի վերջո նույն բանն է, այն քո սրտի ցանկությունն է։ Քո սրտի ցանկությունն է քո կամքը։ Նա մարմնական ցանկություն ունի, այդ է նրա մարմնական կամքը, ցանկությունների մարմնական իրագործումը, մարմնական հաճույքները, այն մարմինը, որը պետք է որթնի։ Եվ ահա, այն խնկարկված մարմինները մաքուր, առաքինի, հասկացող, որ իրենց մարմինը դա Աստծո տաճար է, եւ կա սրբության ճանապարհները Սուրբ Պսակի կուսությամբ, ունենալու Սուրբ Պսակ, որի դեպքում ծնվում են հանճարեղ եւ մաքուր երեխաներ, բնականորեն օրհնված եւ մեծ առաքինությունների տեր։ Եվ ահա, մարդը, տղամարդը, կինը, երբ որ ապականելի ճանապարհի վրա են, նրանցից միայն կծնվեն հիվանդ, խեղված եւ շատ չար երեխաներ, որոնք կդառնան պատիժը այդպիսի մարդկանց։ Եվ ահա, մեր կամքը պետք է լինի մաքուր, աստվազային, այսինքն դա մեր ցանկություններ, ինչպես եւ Տերն ասում, բաղձա ցանկացիր արքայություն եւ ամեն ինչը քեզ կտրվի։ Ահա սիրելիներս, այսօր մենք մի աշխարհի մեջ ենք, որտեղ աշխարհը, ես չէի սա ասի, բայց աշխարհը տալիս է քեզ մատերիալ բոլոր հնարավորությունները, բայց գիտեք ինչ, ես չեմ կարծում, որ այսօր 21-րդ դարի իրականությունը դա զուտ մատերիալիստական իրականություն է, 21-րդ դարի իրականությունը դա զուտ հոգևոր իրականություն է, որտեղ Սատանան գտնվում է արդեն եւ պրեզիդենտական աթոռներին եւ Վատիկանում, եւ նրա միակ նպատակն է ոչնչացնելու սրբությունը ամենտեղ։ Ահա ընտանիքներն են ոչնչանում, ահա սրբության եւ հավատարմության հասկացողությունն է ոչնչանում, ահա եկեղեցին դառնում է կեղծ, ահա Քրիստոսի անունն է միայն շահարկվում, բայց էությունը չկա այս մարդկանց մեջ, եւ ահա ինչ է լինելու մեզ հետ, երբ ամեն ինչը կարծես թե կրկնվում է, նախաջրհեղեղյան շրջանը, եւ քանի որ ակտիվանում են այս դիվական ուժերը, հաջորդն է, որպեսզի մարդու դուստրերը հղիանան դևերից, ինչպես դա նշվում է հին միջև ջրհեղեղյան շրջանում, այս սրբապողծությունը, որից էլ առաջացավ այս հեթանոսությունը, եւ պաստորեն դիվապաշտությունը դա ինչպես թե քաղաքացական օրենքների մեջ են իրենք դնում, երբ որ դիվապաշտական այս
մեհյանները, ացտեկների թագավորության մեջ, վիշապների երախների մեջ, իրենք զոհաբերում էին չծնված երեխաներին, դա կոչվում էր աբորտ պաստորեն, և դա արվում էր հատուկ ծեսով, և դրանից դևերը իբր թե զորություն էին ստանում և տալիս էին կամ անձրևներ, կամ այն ինչ, որ իրենք ընտրում էին։ Բայց ահա 16-րդ դարում երևաց Գվադելուպայի աստվածամայրը, և այդ աստվածամոր խորհուրդն էր, միայն այդ նկարով 8 միլիոնից ավել ացտեկներ դարձի եկան, այդ հրաշքի մասին պատատվում էր ամենտեղ, ես ձեզ արդեն դա բացատրել եմ, որ Գվադելուպայ աստվածամայրը ացտեկների հեթանոսությունը ջնջեց հրաշքով, և պաստորեն աստված ինչպես եք Քրիստոսը մեզը խոստացավ, որ միջև աշխարի վերջը լինելու է մեզ հետ և մեզ չի լքելու։ Խոսելով այսօրվա դիվական զորությունների ուժի մասին, ես ձեզ ուզում եմ հիշեցնել, որ այս դիվական զորությունների առաջին թիրախն է, դա առաքելական կաթողիկե եկեղեցու դոգմաներն են։ Դոգմա նշանակում է սրբերի ուսուցում։ Սուրբը ով է, Սուրբը նայո, որ Աստված անտեսեց նրա մեղանչումները և մեղքերը, և ահա նրանց հայտնվեց մեծ ճշմարտություններ։ Ինակ Բարսեղ կեսարացին ինքը հայտարարում էր, որ անհնար բան է իր համար սուրբ լինելը։ Պատկերացնում եք մի մարդ, որ եկեղեցություններից է, հայտարարում էր, որ մտքով և էյությամբ, եթե անգամ ինքը չի կատարում մեղք, ինքը պոտենցիալ ունի բոլոր մարդկանց մեղքերի իր մեջ, ճիշտ այնպես ինչպեսի մոդելը մեր Սուրբ Նարեկացու աղոթագիրքը։ Ամեն գնում ենք պատկերասրա, տեսնում ենք ստեղծագործող մարդու կտավները և նրա ընկալումը, աշխարհ ընկալումը, և տեսնում ենք դրա մեջ աշխարհային փառքը, և դա նաև մեզ ազնվացնում է, լինի դա բնություն, լինի դա դիմանկար, որտեղ հանճարեղ նկարիչը բերում է մարդու ներքինը, այսինքն դա ինչպես է հանդիպում է մարդու հետ։ Եվ ահա, երբ որ կարդում ենք Նարեկացու աղոթագիրքը, դա մի պատկերասրահ է, որտեղ դրված են մեր մեղքերը։ Պատկերների տեղ պաստորեն մենք տեսնում ենք մարդկայինին հատուկ բոլոր մեղքերը, որոնցից իդեպ ինքը ոչ մեկը չեր գործել։ Ուրեմ ինքը ինչպես գիտեր դա։ Եվ ահա սա է հենց մարդու մեծությունը, ասեմ ձեզ ինչպես գիտեր, երբ որ Աստված քեզ մոտենում է նրա սրբության վրա, դու կարողանում ես տեսնել քո ներքինը։ Եվ ահա, որքան դու Աստուն մոտ ես, այնքան դու հասկանում ես այն արժեքները, որից դու ինքդ քեզ զրկել ես, դա լինի նախածին մեղքով, դա լինի մեր հատկությամբ, ժառանգական գենի ապականվածությամբ, մեր գեները ապականված են, ինչպես տեսնում ենք անգամ բժշկության մեջ հիվանդություններ ժառանգական են, նմանապես և մեղքի հակումն է, բայց ի Քրիստոս ամեն ինչ օգտագործվում է հանուն մեր հոգու փրկության, եթե մենք ուշադիր ենք այս ամեն ինչին։ Հենց այդ պատճառով էլ մենք ասում ենք տիրունական աղոթքի մեջ և մի տանիր մեզ փորձության, որովհետև ամեն անգամ, երբ որ Աստված տանում է մեզ փորձության, իրավիճակի մեջ է դնում, մեր բոլոր թուլությունները երևում են, և սակայն մենք չենք կրկնում աղանդավորների այն պնդումը, որ մարդը չի կարող սրբել։ Այստեղ ես ձեզ կարող եմ ասել հաստատ, մարդու ցանկությունը սուրբ լինելու, ինչպես Աստված ասնչում մենք ունենք Սուրբ Հակոբի, Հակոբ
որից եկավ Իսրայել անունը, որը նշանակում է հրեշտակի հետ կռվող։ Ահա, մարդը ընդունակ է իր հետևողականությամբ և մեծ ցանկությամբ, ամեն օր ասելով Տեր, ինձ սուրբ արա, ամեն մի զոհաբերություն ես կանեմ, ինչու եմ ուզում սուրբ լինել, որովհետև ես ուզում եմ փառավորել քեզ, ես ուզում եմ, որ դու իմ մեջ փառավորվես, ես ուզում եմ, որ դառնամ քո գործիքը, այլապես իմ կյանքը, այստեղ ոչ մի իմաստ չունի։ Եվ անպայման մեր այսպիսի հոգու մղումը չի արամարվելու Աստծուց։ Սակայն սրբերը մեզ սովորեցնում են, որ Աստծո հետ մեր մտերմությունը և Աստծո վստահությունը մեր նկատմամբ գալիս է մեր ապաշխարությունից։ Contrition բառն է դա, որը նշանակում է կոտրվել, կոտրված սիրտ։ Այսինքն թե ինչ է ապաշխարությունը, այն, որ մենք տեսնում ենք մեր մեղքերը և արդյունք ենք տապում, շատ-շատ սրբերը ասում են, որ առանց արդյունքի ճշմարիտ մեղանչում և զղջում չկա։ Այսինքն թե Աստված գիտի, տեսնում ենք հո սիրտը և քո հոգին, եթե դու միայն բերանով խոստովանում ես, որովհետև այդ ասում են, որ այդ մեղք է, դա անընդունելի է Աստծո առջև, որպես դաշինք, որպես քո կամքի արտահայտություն, որ ահա դու ընդունում ես Աստվածայինը և մերժում ես այն, ինչ որ Աստծուց չէ, բայց արդյունքը, արդյունքի ապաշխարանքը դա արդեն նշան է, որ դու մոտ ես կանգնած Աստծուն։ Եվ ասեմ, որ ապաշխարանքը մեղքի համար ապաշխարալի ապաշխարության արդյունքները հոգևոր բան են և դրանք մաքրում են մարդու խիղճը։ Մարդը ապրում է իր խղճով, եթե նա կատարել է հանցագործություններ, եթե անգամ քրեականորեն նա կարողացել է պրծնել, այսպես ասած, միևնույն է, նրա խիղճը պետք է իրեն տանջի, այդպես է Աստծո դրվածքը։ Եվ այդ խղճի տանջանքը դա գալիս է մարդու կորստից, մարդը գնում է 100,000, տարվում է այս թղթախաղի մեջ Լաս Վեգասում և նա ինքնասպանություն է անգամ գործում, այս մարկետ քրաշի ժամանակ շատ մարդիկ միլիարդատերը ինքնասպանություն գործեցին, այս էլ իրենց մատերիալ կորուստն է, նրանց խիղճը կոչում է դառը, խղճի խայթ, դառը ինչու, որովհետև նրանք կորցրել են մատերիալ մի բան, ինչպես ես ասացի, որտեղ իրենց սիրտն է, և նրանք դա չեն կարողանում, ճիշտ հակառակը սրան, մեղքերի համար իսկական ապաշխարանքը խաղճի մաքրումը բերում է բացարձակ երջանկություն մարդուն։ Այսինքն թե մեղավոր մարդը գալիս է հաշտության, Աստված ջնջում է, լվանում է նրա մեղքերը, նրա խիղճը, և ահա քո ներսը թեթևանում է այնպես, որ դու տեղ ես գտնում այնտեղ, ներքո ներսում, միայն Աստծուն ես, տեղ կա այնտեղ միայն Աստծու համար, որի դեպքում նորից մեզ մեր Սուրբ Գրիգորը սովորեցնում է չափազանց զղջալը նույնպես հուսահատության առիթ կարող է լինել, և այ ինչու պետք է անպայման ամեն ինչ չափավորել, վստահել Աստծուն, և հավատքը, հույսը, սերը, դա է, որ մեզ պահում է և Աստծու կամքը կատարելը, սրանք բարեր չեն սիրելներս, սրանք հսկա գիտություն է, քրիստոնեությունը մեծ գիտություն է, և դա տալիս է մեզ մեղքի մասին ամբողջ պատկերացումը, և երբեք չհավատակ, որ այլ ակրոնները պիտի փրկվեն, ինչու, որովհետև նրանք չունեն այդ մեղքի հասկացողությունը, որը Աստված իրենց սովորեցնում է, իրենց Աստվածը Սատանան է, միայն Քրիստոսն է, երբ որ մենք հետևում ենք իրեն և հավատում ենք իրեն, կենդանի Քրիստոսը մեր մեջ ապրում է և մեր գիտակցությունը ուղղում է, անկախ մեզնից անգամ,
ուղղվում է ճիշտ ճանապարով, որտեղ ինքն է ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը։ Բայց ես կուզենայի վերջում ներկայացնել Սուրբ Իգնատիուս Լոյոլայի Անիմա Քրիստի այս աղոթքը, որ ես կարող եմ ասել հավասարասոր է Հակոբի կրվին հրեշտակի հետ։ Երբ որ մենք այս աղոթք անում ենք, սա միևնույնն է, թե մենք պահանջում ենք, ինչպես թե կրվում ենք Աստծո հրեշտակի հետ, որպեսզի նա մեզ օրհնի, եւ դա իր օրհնությունը շնորհքը փրկության։ Եվ ես շատ սիրում եմ այս աղոթքը։ Հիմա ես կարծեմ սա պրոֆեսիոնալ թարգմանել եմ իմ script.com հեղինակային էջի վրա, որը կարող եք դաունլոդ անել, բայց հիմա փորձեմ այստեղից անգլերենից թարգմանել։ Հոգի Հիսուսե, սրբացրու ինձ։ Մարմին Հիսուսե, փրկիր ինձ։ Արյուն Հիսուսե, ողողիր ինձ։ Հիսուսի կողից հոսած ջուր, լվա ինձ։ Չարչարանքներ Հիսուսի, հզորացրու ինձ։ Ո իմ բարի Հիսուս, լսիր ինձ։ Քո վերքերի մեջ պահպանիր ինձ, որպեսզի ես երբեք քեզնից բաժանված չլինեմ։ Մանավանդ չար թշնամուց պահպանիր ինձ, եւ իմ մահվան պահին կանչիր ինձ, եւ կանչիր ինձ լինելու քեզ մոտ, որպեսզի ես քո բոլոր սրբերի հետ Հարաբանեմ քեզ, Հավիտյանս Հավիտենից, ամեն։ Այս փոքրիկ աղոթքով սիրելները շատ մարդիկ են սրբացել, եւ ինչպես ասացի, script.com-ի մեջ կան այս բոլոր աղոթքները, որ դուք կարող եք դաունլոդ անել, սովորել, թարգմանված է այնտեղ ավելի կլասիկ ճիշտ հայերենով։ Ես հիմա պարզապես ընթերցում եմ աղոթքները, սրբերի խրատները, եւ այստեղ ձեզ թարգմանում եմ, բայց ամեն ինչ ներկայացված է այս իմ ալիքի մեջ։ Եթե դուք աշխատում եք տան մեջ, կանայք ճաշեն եփում, կամ եթե միացնում եք օրինակ սրբերի բարքը եւ անընդհատ լսում եք, դա ձեր փրկությունն է։ Առանց սրբերի բարքի եկեղեցին ուսուսանում է, որ մեզ համար փրկություն չկա։ Առանց իմաստության խոսքը լսելու մեզ համար փրկություն չկա, եւ Աստծո վախը մեզ համար մեկի ասած իրագործելը չէ, ինչ որ մի մոլլա է, որ ասում է գնա սպանիր այդ մարդկանց, որպեսզի Աստծուն դու հաճելի լինես, սրանք սատանաներ են։ Մեր քրիստոնեական չափանիշներով Աստծո վախը դա Աստծո իմաստությունն է, սիրելիներս, որ մեզ տրված է Եկեղեցու սրբերի միջոցով, կանոնական սրբերի միջոցով, եւ ոչ մի աղանդավորական նաեւ, լինի դա կյանքի խոսք, բողոքական, ավետարանչական եւ այլն, այս մարդիկ չեն փրկվելու։ Ինչո՞, որովհետեւ նրանք հիմնված չեն դոգմաների վրա, որովհետեւ ահա նրանք խոտի նման են, առանց արմատ, եւ ամեն ինչի հետ, ամեն ինչի դեպքում նրանց հավատքը այդ քարի վրա չի կառուցված։ Երբ որ նրանց գիտակցությունը սկսի մարել, նրանք մտնեն մահվան հոգեվարքի մեջ, նրանցից իրենց հավատքը ետ է վերցվելու, որովհետև Աստված լինելով ամենակարող, ամենակարող Աստված արարիչ մարդացավ, հակապ մարդու մարմինը ապականելի ի վերջո թույլ մարմինը, այսինքն թե անգամ չեն կարող մենք որևէ համեմատություն տանել թագավորը, ինչպես թե գնա բորոտների մեջ ապրի, դա էլ թույլ համեմատություն է։ Եվ ահա սա է, այսպիսին է մեր Աստվածը, այսքան ինքնազոհ է, սիրելիներս, եւ պետք է մենք հասկանանք, որ նրա բոլոր ճշմարտությունները դա հայտնություններ են, եւ Աստծո վախն է
լինել այն ինստիտուտի գիտական առաքինությունների բարոյական այն ինստիտուտի մեջ, որ Սուրբ Քրիստոնեությունը սովորեցնում է, լինել հավատարիմ իմահ, և դա այն ամենն է, ինչ մեզնից պահանջվում է։